Երկրորդ խոսափող խնդրում եմ միացրեք։ Պարոն Արցունյան, կարծում եմ բոլորիս նպատակն է հասարակական համերաշխություն ձևավորել, հատկապես հաշվի առնելով, որ այսօր ինքը մեծագույն ազդեցությունն է ունենալու քաղաքական եւ հասարակական համակարգերի ձևավորման վրա։ Այս պարագայում, երբ որ մենք դիտարկում ենք, որ բավական լուրջ խնդիրներ կան այս օրենքի հետ կապված, տարբեր առաջարկություններ կան, առավել ևս, որ այս պայմաններում, այսպեսի լսումների ընթացքում այդ բոլոր հարցերը եւ այդ խութերը չեն կարող ընդհանրապես իրականացվել, ես կարծում եմ եւ առաջարկում եմ, որ չեք գտնում, որ անհրաժեշտ կլինի ձևավորել մի հատ աշխատանքային խումբային կուսակցությունների կողմից, որոնք ներկայացուցիչներից, որոնք որ պատրաստ են մասնակցելու այս ընտրություններին եւ պատրաստ են հանձնաժողովի հետ աշխատել գրավոր ներկայացնելով իրենց առաջարկությունները։ Առանձին հարցերի վրա ես հիմա չեմ կանգ առնում, որովհետեւ ելույթում հավանաբար հնարավորություն կլինի, բայց ասեմ, որ 240-էջանոց նախագիծը այն լեզվով է գրված, որ խմբագրելու առելի կարիք ունի մեկ, երկրորդը պարզեցնելու, շատ բան պարզեցնելու հնարավան, որովհետև այնտեղ այնպիսի բաներ կան, որը եթե հանկարծ կուսակցությունը չկարողանա ներկայացնի այնպես, ինչպես այնտեղ տողատակերի տակ է գրված, ուրեմն կարող է և չգրանցվել, այդտեղ բազմաթիվ հարցեր են գալիս, դրա համար ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ, որ այդպիսի մի աշխատանքային խումբ ձևավորվեր ձեզ հետ աշխատելու համար։ Եվ երկրորդը, տեսեք, դուք ասեցիք, որ ընտրություններին մասնակցող կամ երկու անգամ քվեարկող կամ չմասնակցած մարդու համար քվեարկված եւ այլն, այսպիսի մեխանիզմ առաջարկեցիք, ես կարծում եմ, որ դա ընդհանրապես մասնավոր հարցերին է վերաբերվում, որովհետեւ մենք ունենք արդեն օրինակներ, որ մասսայական են եղել այն լցոնումները կամ ավելի շուտ այն քվեարկությունները, որոնք բացականների դիմաց են եղել, եւ ես կարծում եմ, որ այդ դուք էլ նշեցիք, ավարտում եմ։ Աշխատանքային խմբի վերաբերյալ, մենք ունենք մեր աշխատանքային խումբը, եւ ես բազմիցս նշել եմ, որ ցանկացած առաջարկություն քննարկման ենթակա է, ավելին ասել եմ, որ որևէ ֆորմատին համաձայնություն տալը չի նշանակում մեկ այլ ֆորմատով չաշխատելը, պարոն Սարգսյան, հենց որ ձեր առաջարկությունները ձևավորված լինեն, անպայման տվեք մեզ, վստահեցնում եմ ձեզ, եւ ձեզ կհրավիրենք եւ աշխատանքային խմբով մեր կաշխատենք ձեր հետ միասին, որևէ խնդիր չկա։ Ինչ վերաբերում է խմբագրական պարզեցմանը ավելի ընդեռնելի այն դարձնելուն, մեկ անգամ ևս շատ շնորհակալ կլինենք այդ առաջարկությունների համար, սիրով կանեի ամեն ինչ, որ այդ օրենսգիրքը լինի ավելի պարզ։ Ալոյան Հայկ, երկրորդ խոսափող, նախապատրաստվի Նաիրա Զորավյանը։ Ալոյան Հայկ, դեմոկրատ։